Ամեն շաբաթ այսօրը մենք քննարկում ենք մեր իրականության բաց թեմաները, բարի երեկո։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ մեր թիմի մի մաս, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմելով Join կոճակը կարող եք դառնալ ալիքի հովանավորը, մեզ օգնելով շարունակել աշխատել։ Իսկ հիմա բարի դիտում, սկսեցինք։ Լիոնը Վալի Ռիհաբում մտածված է ամեն մի մանրուկ այստեղի բնակչի առօրյան հետաքրքիր դարձնելու համար։ Ինչպես ասում են, ժամանց թե մտքի եւ թե մարմնի համար։ Մարզասրահ, լողավազան, խաղեր, ձիեր, այս շարքը դեռ երկար կարող եմ թվարկել։ Եվ ի վերջո ամենակարևորը՝ շփում հենց քեզ նման մարդկանց հետ, ովքեր որոշել են չհանձնվել պայքարելով։ Ու երբ այս ամենին գումարվում է նաև Լիոնը Վալիի տարիների փորձը ու կուտակած գիտելիքը, ինչպես ասում են, հաջողությունը սարերի ետևում պարզապես չի մտնում։ Երբ եթեր հերարցակվեց մանկապարտեզներում բռնության մասին մեր թողարկումը, մենք բազմաթիվ արձագանքներ ստացանք։ Մարդիկ խոսում էին դպրոցներում բռնությունների դեպքերի մասին եւ առաջարկում անդրադառնալ նաեւ այդ թեմային։ Հաշվի առնելով նամակների, հեռախոսազանգերի ու մեկնաբանությունների մեծ հոսքը, բաց թեման այսօր բացում է դպրոցներում տեղի ունեցող բռնությունների թեման, թեման բացում եմ մեր հյուրերի հետ։ Այսօր մեր տաղավարում է Գագիկ Ստեփանյանի անվան թիվ 135 դպրոցի դասվար Նարինե Պողոսյանը, բլոգեր Աշ-Այվի Աշոտ Այվազյանը, Հանրապետական Մանկավարժահոգեբանական Կենտրոնի տնօրենի տեղակալ Հայկուհի Ադամյանը եւ պրակտիկ հոգեբան, հոգեթերապևտ Լարիաննա Նազարյանը։ Բարի երեկո։ Թերևս ձեզանից սկսեմ, ինչպես խնդրել եք, Նարինեյով էլ դիմելու եմ։ Այո։ Ինչ է կատարվում դպրոցներում հիմա։ Շատ հաճախ մանրադիտակի տակ գտնվում է հենց ուսուցիչը, ու մի քայլը կարող է համացանցի հիտ դառնալ, բայց մենք չենք հասկանում շատ հաճախ կամ պարզապես տեղեկացված չենք, թե ինչն է նախորդել այդ ամենին, ինչու է ուսուցիչը իրեն այդպես պահել աշակերտի հանդեպ։ Ինչ է կատարվում դպրոցում ըստ ձեզ։ Ի սկզբանե հարցը շատ խորն է, եւ ասեմ, որ ընտանիքի դաստիարակությունը շատ կարեւոր է, երբ երեխան առաջին անգամ գալիս է դպրոց, նա գալիս է որպես մի փոքրիկ էակ, որին սիրում են տանը, երես են տալիս տանը, վեր են հանում առավելությունները եւ ասում են, որ նա բոլորից լավն է, բոլորից գերազանց է։ Երեխան գալիս է դպրոց եւ դպրոցում իրապես այլ պատկեր է։ Իսկ ինչ են անում ուսուցիչները։ Հիմնականում դասվարները առաջին դասարանում երեխաներին ընդունում են գրկաբաց, այնուհետև ուսումնասիրություններ եւ դիտարկումներ կատարելու արդյունքում հասկանում են, որ կան աշակերտներ, որոնք ինչ-ինչ չափով նման չեն մյուսներին, եւ սկսում են այդ աշակերտներին կամ ճնշել, կամ շատ գովել, եւ երկու դեպքում էլ սխալ է։ Երկու դեպքում էլ սխալ է, այո։ Երեխան, ում ճնշում են, կոտրվում է, պարփակվում է, չի շփվում մյուս երեխաների հետ, իսկ այն երեխան, ում շատ-շատ գովում են, այդ երեխան էլ մեծամտանում է։ Մեծամտանում է եւ սկսում է ինքը ծաղրել մյուս երեխաներին եւ ճնշել մյուս երեխաներին։ Ինչ պիտի անի ուսուցիչը։ Ուսուցիչը պետք է լինի կարգավորողի դերում, եւ իզուր չէ, որ ասում են, ուսուցիչը պետք է լինի լավ հոգեբան, լավ դաստիարակ, լավ մայր, լավ կազմակերպիչ, այսինքն ուսուցիչը պետք է լինի դասարանում այնպիսի իդեալ, որ 35 աշակերտի կարողանա համախմբել, 35 աշակերտ պետք է սիրեն միմյանց։ Ըստ ձեզ, ձեր ոլորտի ներկայացուցիչները, ուսուցիչները, ում աշխատանքը եւ անգնահատելի է, բայց միևնույն ժամանակ կարծես ժամանակի մեխանիզմի մեջով չի անցնում, շատ դեպքերում այդ հին մոտեցումները, չգիտեմ, ապտակը կամ
անկյուն կանգնեցնելը, վիրավորելը, որը դասապրոցեսի կամ երեխաների դաստիարակության սովետական մեթոդներ են, հա, ասում դրանց, ընդունելի էին այն ժամանակ, այսօր դրանք ընդունելի չէ։ Ինչպես է ստացվում, որ ժամանակի հետ նաև ուսուցիչը չի մեծանում, զարգանում, նոր մարտահրավերների հետ հաշվի նստում։ Ինչն է խնդիրը։ Պրակտիկայի բացակայությունն է, չգիտեմ, տրեյնինգներն են, ըստ ձեզ ի՞նչն է։ Մի փոքր երևի շատ ընդհանրական հարցեր, գուցե հենց կոնկրետ չկարողանամ պատասխանել, բայց այո, այդ նույն ձեր ասած վերապատրաստումները ևս խնդիր են։ Վերապատրաստումներին մասնակցելը կարևոր է, ու կարևոր է, որ բոլոր ուսուցիչները անընդհատ տեմպի մեջ լինեն, այսինքն ճկուն լինեն նորություններին, բաց լինեն, ակտիվ լինեն, իսկ կարող է մի մարդ բաց լինել ինչ-որ մի բանի, եթե պարբերաբար ինքը դրա մեջ կա, մասնակցում է, բայց ես ուզում եմ ինչ-որ մի բան էլ ասել, մենք հիմա բռնության թեման ենք քննարկում, և նստացենք հիմա 5 հոգով այստեղ, արդյոք մենք բռնությունը 5-ս էլ նույն ձևով ենք հասկանում։ Ու սկսենք ձեզանից, դուք ո՞նց եք հասկանում։ Իմ համար կարող է հասարակ ծաղրը դառնալ բռնություն։ Բայց արդյոք բոլորն են այդպես կարծում, ու նույն, հա, մենք ուսուցիչները եւ այլն է ծաղրը տեսնում են որպես բռնություն։ Մենք կարող ենք տարբեր իրավիճակների տեսնել որպես նորմալ, բայց այդ իրավիճակը կարող է բերել բռնության, ու երեխան կարող է բռնության ենթարկվել։ Հոգեբանական էս դեպքում, հա, կարծես։ Այս դեպքում հոգեբանական, թող լինի սոցիալական, թող հետո դառնա ֆիզիկական, ամեն դեպքում բռնությունը սկսվում է ինչ-որ մի բանից, ու դա կարա լինի կատակից, որը դիմացին դուրս չի գալիս։ Եվ ինչու եմ դրան տանում, շատ կարևոր է, որ մենք միասին հասկանանք, արդյոք ինչպես են մարդիկ, ինչպես են երեխաները նույն, ինչպես են ուսուցիչները անցալում բռնության երևույթը։ Ինչու եմ դրա մասին խոսում, որովհետև գիտեք, շատ կարևոր է, որովհետև կան երեխաներ, որոնք իրենք չեն կարող արտահայտել, որ իրենց այդ բռնությունը տեղ ունենում։ Ու շատ կարևոր է, որ այդ ամենը բոլորը հասկանան, այն մարդիկ, ովքեր երեխայի հետ շփվում են, աշխատում են, աջակցում են, իրանք հասկանան, ոնց կարան գնահատեն, որ երեխայի հետ բռնություն է տեղ ունենում։ Իսկ հակառակը տեղի չի ունենում, նույն աշակերտների կողմից բռնություն տեղի չի ունենում, ուսուցչի։ Այո, բռնություն կարող է լինել յուրաքանչյուր դեպքում, երբ կա այդ մարտի անձնավորություններ, այսինքն կարող է եւ ուսուցիչների միջով է լինել բռնություն, մեծահասակների միջով է, երեխաները բռնության ենթարկեն ուսուցչին կամ հակառակը, իհարկե կարող է։ Դրա մեջ սահմանափակում չկա, այստեղ կարևոր է ուղղակի, որ առաջինը մենք հասկանանք, իդեպ շատ այս վերջերս մի փոքր հետազոտություններ արվել, արդյոք բոլորը հասկանում են բռնություն երևույթը, ու իհարկե հետազոտության արդյունքները վերեցին նրան, որ մենք չունենք բռնության ընդհանուր սահմանում մեր երկրում, ու շատ կարևոր է նախ առաջինը սահմանել այդ բռնության երևույթը, նույն բուլինգը, հա, տեսեք, ես բռնությունը նույն բուլինգ մենք միանգամից անցանք բոլոր կետերի վրայով, իդեմս ձեր խոսքի, այո, ես կուզեմ դրանից ամեն մեկի համար ժամանակ էսօր նախատեսել եւ կոնկրետ շեշտ դնել, որովհետեւ բուլինգը մի առանձին հատված է դպրոցի, ամեն ժամանակահատված բուլինգի իր տեսակը ունի, դրանք ժամանակի հետ են փոխվում, տեսեք, դպրոց մտնում է, ասում են, վաստակավոր մանկավարժը, վաստակավոր մանկավարժը նաև որոշակի նույնիսկ վիզուալ տեսք ունի, չէ, որը շատ հաճախ ծաղրի առարկա է դառնում երիտասարդ ծերնդի կողմից։ Սա ի՞նչ է, սա բռնություն չէ նույն այդ ուսուցչի նկատմամբ։ Եթե մենք դիտարկենք բուլինգը, նախ երևի թե եկեք հասկանանք, որպեսզի մենք հասկանանք իրոք դա բռնություն է թե ոչ, ապա բուլինգի կարևորագույն նախապայմաններից եւ բաղադրիչներից մեկը այն է, որ դա լինի մտադրված և շարունակական ագրեսիվ վարք որևէ անդամի խմբից կամ թեկուզ կարող է լինել ուսուցչի հանդեպ, բայց դա անպայմանորեն պետք է լինի մտադրված, միտումնավոր, շարունակական ագրեսիվ վարք դիմացինին վնաս հասցնելու նպատակով։ Այս պարագայում մենք կարող ենք խոսել այս դեպքում այո բուլինգի մասին, ծաղրանք, բռնություն, որը տարբեր ձևեր է ունենում, հա, դա կարող է լինել վերբալ, կարող է լինել ֆիզիկական,
կարող է լինել կիբեր, որը որ այսօր կիբերբուլինգ, որը որ այսօր երևի թե մեջ դարաշրջանի ամենա ակտուալ խնդիրներից մեկն է դարձել, ելնելով նրանից, որ այսօր ինտերնետը այդքան զարգացել է եւ գրեթե բոլոր ոլորտներում մարդու կյանքի առկա է եւ մենք չենք կարող կյանքը պատկերացնել առանց դրա։ Եվ կա նաեւ փոխհարաբերություններում բուլինգ։ Այո, շատ հաճախ ուսուցիչներն են ենթարկվում բուլինգի աշակերտների կողմից, բայց դա արդեն կախված է ինչքանով է ուսուցիչը կարողանում իր հեղինակությունը հաստատել դասարանում, իր հեղինակությունը հաստատել խմբի ներսում, ինչքանով են իրան սիրում երեխաները, որովհետև դա ևս շատ մեծ նախապայման է հանդիսանում այդ հարգանքի եւ հեղինակություն վայելելու համար։ Աշոտ, դու հնարավորություն ունես համեմատելու, որովհետև գիտեմ, որ ինչ որ մի ժամանակ նաև ուսանել ես դրսում։ Ինչն է տարբերությունը այստեղի ու այնտեղի։ Տարբերությունը ինձ թվում է ճիշտ մատուցման ձևն է դասերի, դասաprocess-ը, որ մոտիվացնում է, որ երեխեքը սովորեն, որովհետև առարկաներ կար, որ Հայաստանում շատ վատ էի սովորում, բայց օրինակ Նիդերլանդներում բացահայտեցի, որ ես իրականում հասկանում եմ այդ առարկայից ու կարողանում եմ շատ լավ։ Որ առարկաների մասին է խոսքը։ Մաթեմատիկան։ Մեր մոտ երբեմն շատ-շատ է ինֆորմացիան տվյալ տարիքի համար, շատ-շատ է լինում։ Դրա համար հիմնականում Հայաստանում լավ սովորողները այլ երկրներում հաջողությունների են հասնում, որովհետև այստեղ բազային գիտելիքները շատ ավելի խորացված են։ Իսկ երկու հարցը ես իրականում սուս լսում եմ, ասես նստած, այնտեղ հարց տվեցիք, թե ինչի ուսուցիչներն էլ չեն աճում, այսինքն սերնդի հետ։ Ինձ թվում է դա գալիս է նրանից, որ հիմնականում այդ սովետական ինչ որ բարքերը, որ բերում են իրանք դպրոց, իրանք մենտալիտետը, իրանք ապրելակերպը, իրանք չեն կարողանում համատեղել իրանք գիտելիքի հետ, որովհետև երբեմն ուսուցիչներ կան, որ իրականում շատ խելացի են, բայց օրինակ, երբ իրանք մտնում են դասարան ծանոթանալու աշակերտների հետ, ամենա առաջին դասից հենց սկսում են վախ առաջացնել երեխաների մոտ, ոչ թե որպես ընկեր, որովհետև այն ուսուցիչները, ովքեր որպես ընկեր են ներկայանում երեխեքին, այդ երեխեքը ուղղակի տենց ուսուցիչ չի եղել, որ ընկերական լինի մեր հետ ու մենք իրան չսիրենք։ Նու տենց ուսուցիչ ես հիմա էլ ունեմ, ընկեր Մկրչյան, իրան շատ-շատ եմ սիրում։ Բայց շատ դեպքերում ուսուցիչները, ես ենթադրում եմ, որ այդպես է, հարգանքն ու վախը այդ բաժանումը ճիշտ չի կարողանում արվել պարզապես։ Նրանք կարծում են, որ այդ խստությունը հարգանքի նշան է, ոչ թե վախի, այլ թե ինչպես է ընկալվում դիմացինի կողմից աշակերտի։ Օրինակ հիմա իմ դասխեկը, եթե ես շատ պետք լինի ինձ գնալ տուն, եթե ոչ մեկ չթողի, ինքը այնքան ընկերական է, որ ինքը կարող է ասես թոքուն բոլորից քեզ հանի, որ եթե պետքա գնա, նու խոսում է ծնողի հետ, հասկանում է իրոք։ Իսկ մի հարց էլի, այօրինակ այդ վերաբերմունքը ձեր մեջ ինչ է առաջացնում։ Դե հարգանք։ Բացի հարգանքից, օրինակ ավելի պարտավորվածություն չեք ունենում։ Որպեսզի այդ մարդուն չձախողեք, որպեսզի այդ վստահությունը չկորցնեք, չէ՞։ Ես ուզում եմ հասկանալ, ինչքանով ասի նոր սերունդի կողմից այդ վերաբերմունքը պատասխանատվության սերմանմանը նպաստում, այո, թե ոչ։ Շատ անկեղծ կլինեմ, տվյալ ուսուցչուհուն ես շատ սիրում եմ, բայց իր վերաբերմունքին փոխադարձ ես իրան վերաբերմունք չեմ տալիս, այսինքն կարայինք ինձ խնդրի, որ ես ինչ որ օր անպայման լինեմ դպրոցում, ես չլինեմ դպրոցում, որովհետև այդտեղ էլ արդեն այլ խնդիրներ կա դպրոցի հետ կապված, որ ինչքան էլ ես սիրեմ ինչ որ մեկի, այդ խնդիրները իրոք ինձ տհաճեն ու հաճելի չեն, որ ես այդ միջավայրում լինեմ։ Ինչն է տհաճ դպրոցում քեզ։ Դե դպրոցում նախ եւ առաջ բուլինգից որ խոսեցին, ինձ թվում է այդ բուլինգի հետ կապված թեմաները պետք է հենց առաջին դասանից երեխեքին սովորացնեն, մարդկանց տեսակներին ներկայացնեն, մարդկանց ոճերին ներկայացնեն, ոչ թե ինչ որ շատ եմ լսել փոքր տարիքից, որ սեքսիստական ինչ որ նախադասություններ են ասում, դու աղջիկ ես, լավ, քեզ ինչ սովորել, թողես տղեն սովորի, ինչ որ տենց բաներ էին խոսում, որ ինձ այդ ընդհանրապես դուր չէր գալիս։ Այսինքն առաջինը ուսուցիչները պետք է երեխաների
մեջ տարբերություններ չդնեն ու մարդկանց տեսակներին ծանոթացնել, որ ավելի այդ բուլինգը երեխեքի միջև քիչ լինի, սկսեն ինչ որ տեսակներ կա, որ ուսուցիչները չեն սիրում մարդկանց, որ իրականում ներկա պահին գոյություն ունեն։ Աշոտ, ես քեզ շատ լավ եմ հասկանում, որովհետև դրա մեջով ես ինքս անցել եմ, եթե դուք ունեցել եք ավելի հարթ, չգիտեմ, դպրոցական տարիներ, իմ դեպքում չստացվեց այդպես։ Ես Մոսկվայից եմ այստեղ տեղափոխվել եւ Մոսկվայից հետո ուսումը շարունակել եմ Չարբախում, Չարբախի միջնակարգ դպրոցում, որտեղ եթե կենտրոնում ամեն ինչ մի տեսակ ուրիշ է, Չարբախում դա ավելի սուր էր զգացվում։ Ես իհարկե շնորհակալ եմ ուսուցիչներին, որոնք իմ հետ աշխատել են, ինձ օգնել են, բայց միևնույն ժամանակ, օրինակ, իմ համար հնդկական մշակույթը դպրոցում է եկել ու լավ իմաստով չեմ ասում, մենք ունեինք ուսուցիչ, որը դասաժամի փոխարեն մեր իմ դասընկերներից մեկին խնդրում էր զուգագուլպա հակներ գլխին, որպեսզի երկար մազերի տպավորություն լիներ ու հնդկական երգեր սկսել, երգեր իր համար։ Ես օրինակ հիմա առարկան չեմ նշի, որպեսզի անձի գաղտնիությունը ինչ որ մի կերպ ապահովեմ, որովհետև նրան վարկաբեկելու համար չեմ ասում պատմություն, այլ ասում եմ, որ ամեն դեպքում իմ մոտ դա հիշողություններ է դպրոցից, որ ես այդ դասաժամին պիտի սովորեի մի առարկա, ու որը ամենակարևոր առարկաներից մեկն է դպրոցում, բայց ես լսում էի հնդկական երգեր։ Օրինակ զուգագուլպա ասեցիք, ես մի բան հիշեցի, ձեր զուգագուլպաները, որ բոլորը խոսում են դրանից, մի քիչ ավելի փոքր տարիքում, իմ գուլպաները, հա, մի քիչ ավելի փոքր տարիքում նայում էի, մերոնց ասում են, ես էլ եմ ուզում սրանից, ես էլ եմ ուզում սրանից, ու տենց սկսել էի հագնել, ես էլ մի քիչ տենց հերո, այդ Չարբախոտ տենց տեղում էի սովորում, ու մենք շարք էինք կանգնում բոլոր դասարաններով, որ մտնենք դպրոց, ու այդտեղ իմ տնորեն ինձ կանգնացնում էր ու ամբողջ դպրոցի դիմաց իմ գուլպաների համար սկսում էր վատ բաներ ասել, ձերքեր առնում, ինչ ես հակել կանացիա, ինչ որ նման բաներ խոսում, բայց իրական դեռ այդ հատվածում թրենդային չէր դարձել, այդ ուղղակի ես էի հակնում, ու սկսում էր ձերք առնել, ես քո ծնունդին քեզ գուլպաներ եմ նվիրելու, ու անդադար խոսում էր, այնքան էր խոսել, որ իմ մոտ արդեն հոգեբանորեն ես ինադու էի ամեն ինչ անում, զմեր լիներ, ես այդ գուլպաները հակում էի, որ ինքը հասկանար, որ իրականում այդ գուլպաները ես չեմ պատրաստվում հանեմ։ Խնդրեմ, սա էլ վառ օրինակ է, թե ամեն երեխա ինչ մեխանիզմ է իր համար որդեգրում նման վերաբերմունքի դեմ պայքարելու համար։ Օրինակ Աշոտի մոտ մենք տեսնում ենք, որ իր մոտ ավելի հոգեբանական մեխանիզմները, մի գուցե խառնվածքը, բնավորությունը ավելի ուժեղ է գտնվել եւ ինքը չի ընկճվել այդ միջավայրում, փակվի, ներփակվել իր մեջ, ինչ որ դեպրեսիվ վարք ցուցաբերել, այլ հակառակը ինքը փորձել է այդ կերպ ըմբոստանալով, նույնիսկ կոնֆլիկտի գնալով ցույց տալ, որ դա իրեն դուր չի գալիս։ Բայց ի՞նչն է վտանգը այս նմանատիպ վերաբերմունքի, բուլինգի դպրոցներում, որ մենք երբեք չենք իմանա, որ անձը ինչպես դրան կարձագանքի։ Մենք երբեք չենք կարող կանխատեսել դա։ Նույնիսկ ամենալավ ապահոված ընտանիքում եւ շատ սիրված երեխան, որը որ սիրո պակաս չի ունեցել իր ընտանիքում, կարող է շատ ծանր տանի դպրոցական այդ միջավայրում, ընկերների կողմից, նույնիսկ ինչ որտեղ ուսուցչի անտարբերության պատճառով այդ ծաղրանքը իր համար կարող է շատ ծանր լինի եւ տանի նույնիսկ մինչեւ սուիցիդալ մտքերի, եւ երեխա կլինի, որ ընդհակառակը բոլորին տերորի կենթարկի։ Դրա համար կարելի է հարց ունեմ ես Աշոտին, օրինակ Աշոտ, այ երբ որ նմանատիպ ասեցիք, որ նույնիսկ երբ որ այդ դասատուն լավ էր վերաբերվում ձեզ, դուք այնուամենայնիվ իր խնդրանքը որոշ օրեր ներկա գտնվելու չկատարեցիք, այս ուզում եմ հասկանալ, ինչ տեսակի շրջան էր դա ձեզ համար, բուլինգից խոսեցիք այդ պահին, ի՞նչ էր կատարվում։ Տեսակ, ես կորցրել էի հարազատներ, ինչ կարճ ժամանակում հարազատների կորուստ էի ունեցել ու դա իմ վրա շատ-շատ էր ազդել, հասարակությունից սկսել էի վախենալ, ու սոցցանցում տենց ակտիվությունները, մարդիկ, որ ճանաչում են, չէի տարբերում մարդկանց, թե ով ինչի համար նայեց ինձ, ով ինչ մտածեց, վախենում էի հասարակությունից, ու մտնում էի դպրոց, բոլորն ու առանձին ես
տնորենի հետ կիսվել էի այդ խնդրով ու գիտեին բոլոր դասարանը, բոլորը խոսում էին արդեն այդ խնդրից ու արդեն ես դրանից կոմպլեքսավորված չէի մտնում դպրոց, որ բացի այն, որ ինձ ճանաչում են ու կան մարդիկ, որ չեն սիրում, կան մարդիկ, որ սիրում են, բացի դրանից նաև շատերի համար հոգեբանի մոտ գնալը այդ հավասարա չգիտեմ, ինչ-որ խայտառակության, դրա համար, որ գիտեին, որ հոգեբանի մոտ եմ գնում, մի տեսակ քաշվում էի դպրոց մտնելուց, այդ մի քիչ խորը թեմաներ ունի։ Մենք դրան դեռ կվերադառնանք, խոստանում եմ։ Մենք ապրում ենք մի ժամանակաշրջանում, որտեղ ամեն ինչ շատ արագ է փոխվում։ Մեր երեխաները իրենց մտածելակերպով տարբերվում են ու միևնույն ժամանակ սովորում են նույն այն դպրոցում, որտեղ մենք ենք սովորել։ Այս մասին ու ոչ միայն մենք դեռ կխոսենք դադարից հետո։ Սեղմեք Ջոյն Կոճակը եւ օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին եւ տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում։ Բացառիկ լուսանկարներ եւ տեսանյութեր Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում։ Գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին։ Հրաչ Մուրադյանի կյանքը Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Երբ ուսումնական հաստատություններում բարոյահոգեբանական վիճակը խաթարված է, կարելի է ենթադրել, որ այնտեղ կրթական գործընթացները կարող են պատշաճ կազմակերպվել։ Այս մասին ոչ միայն մենք այսօր խոսում ենք, բաց թեմայի շրջանակներում վերադառնում ենք։ Աշոտ, կրկին քեզ եմ ուզում վերադառնալ։ Դու քո լսարանի համար կարծես մի բողոքի տեսակ ընտրեցիր, ուսուցչուհու կերպար, որն ագրեսիվ է, որը վիրավորում է, եւ այդպես կարող եմ բազմաթիվ ացականներ թվարկել։ Նա, մենք մի քանի տեսանյութ փորձել ենք իրար կպցնելով հասկանալ, թե ինչ է ուզում Աշոտն ասել այդ տեսանյութերով։ Եկեք նայենք, եթե դուք դեռ չեք տեսել։ Ընդամենը ուշացել եմ 1 րոպե, 1 րոպե, ու ձեր ձայնը հասնում էր Օսմանյան կայսրություն։ Դասաժամից առաջ դասամիջոցին բոլորը պետք է լինեն դասարանում, պատուհանը լինի բաց, որ ձեր տխմար հոտերը մաքրվի տարածքից կամ դպրոց գալիս անպայման լողացեք կամ ինչ-որ բան փչեք ձեզ վրա։ Լռեք, հավաքվեք ձեզ։ Չէ, ես չեմ ուտում, ընդամենը մի ապսետակ տանեմ ուսուցչանոց, հա՞։ Տվեք, չէ, միա ես հասկանամ ձեզնից ով, քանի գլուխ ունի իր ուսերի վրա, որ համարցակվելա տնորենի զգուշացնի, որ անցած դասի ժամանակ ես թողել եմ ընդամենը 10 րոպե շուտ իմ սեփական գործերի համար։ Գիտե դրա դուրս արի։ Դուրս։ Ու դեռ դասանի աղջիկ ես, նաթե այնպես կես կապտակեն։ Այդ մեյքափըդ կթռի կողքիդ հարությունի դեմքին։ Հա ու կծկեմ ես քո վրա։ Աննայի գլուխը քորա գալիս, հա, երևի տարես սկզբից, այսպես քորը կպելա գլխի, ու դրա համար ես քեզ չեմ ուշացնի ու մի հատ այսպես դա կապտակեմ։ Կգնաս մայրիկիդ կասես։ Անդաս դրա աղջիկ։ Աշոտ, ով է ես կինը։ Իմ ուսուցչուհիներից մեկն է եղել, բայց մեկը չէ, մի քանիսի խառնուրդը։ Տենց ինչի ականատես եմ եղել, անունները փոխած նկարել եմ, որ ոչ մեկի չվիրավորեմ, բայց հասկանում եմ, որ այդ խնդիրը շատերն ունեն, փորձել եմ իմ տրավմաները վերածել հումորի, որ լիքը երեխաների, ովքեր որ տենց ինչ-որ խնդիրների են բախվում, գոնե հումորի վերածեն ու ինչ-որ լուրջ չընկալեն իրանց կերպարը։ Նայնե, դուք ինչպես եք ընկալում, որ համացանցում հիմա ուսուցչի կերպարն այսպիսին է, օրինակ Աշոտը ներկայացնում է այդպես։ Ճիշտն ասած, ես տեսանյութը նայելով մտածում էի, թե արդյոք ես լավ ուսուցիչ եմ, թե վատ ուսուցիչ եմ, քանի որ ես իմ երեխաներին շատ ազատություն եմ տալիս։ Մենք միասին կարող ենք, օրինակ, նստել գետնին, ես իրենց հետ, դասը անցկացնել այդպես գետնին նստած, գնալ մաքուր օդին, խաղալ միասին։ Երեխաները հիմա 6 տարեկան, 7 տարեկան երեխաները շատ սիրում են մի ոտքը ծալել
նստել ոտքին եւ այդպես կարդալ։ Այդ թող կարդա, ինչ է պատահել, դրանից կրթության որակը չի փոխվում։ Եվ տեսանյութը նայելու ճիշտն ասած շատ ամաչեցի ու մտածեցի, որ շատ գործ կա կրթական ոլորտում անելու համար։ Այսինքն չեք շխտում դուք ոլորտի ներկայացուցիչ լինելով, որ սա է դպրոցում, ինչ որ առումով իրավիճակը։ Ինչ որ առումով, այո, ինչ որ առումով կան։ Դուք խոսքի սկզբում այսօր երեկոյի ասացիք, որ մոտեցում պիտի ունենա ուսուցիչի աշակերտին, կերպար լինի, որ ինձ ձգտի առանձնահատկություններով Աշոտը, երբ մտներ ձեր դասարան, որն էր լինելու մոտեցումը։ Մենք պիտի սիրեինք Աշոտին։ Կրթության հիմքում, լավ կրթության հիմքում դրված է սերը։ Երբ ուսուցիչը սիրում է երեխաներին եւ երեխաները սիրում են երեխաներին, դա ուսուցիչի շնորհիվ է լինում, ի դեպ ասեմ, կրթական ոլորտում ամեն ինչ բարեհաջող է անցնում։ Տեսեք, դուք իմ համար համարցակ մարդիկ եք, առհասարակ իմ համար համարցակ մարդիկ են այն մարդիկ, ովքեր գալիս են քննարկումների մասնակցելու, որովհետև մեր հասարակության մեջ իմ անցավ գլուխի ինչի ցավի տակ դնեմ, ինչի հիմա բացատրեմ։ Շատ դեպքերում մարդիկ կարծիք արտահայտելուց հետո բախվում են հասարակության արձագանքին, որը ստիպում է նրանց այլևս չխոսել, նույնիսկ երբ որ նրանք ճիշտ են։ Ու մենք այս թողարկումները պատրաստելիս անընդհատ բախվում ենք դրան, որ ոլորտի մասնագետները նախընտրում են լռել, որովհետև հասարակության անառողջ արձագանքը խանգարում է նրանց ճնշելով։ Որն է այդ դեպքում ճանապարհը, եթե ոլորտի մասնագետը նախընտրում է լռել, անգետը շատ ավելի բարձր է գոռում ու խոսում։ Որովհետև երբ որ դասարանում թույլերին ճնշում էին ու ես բարձրաձայնում էի, դա ինձ ասում էին ըմբոստա, շառը, հերո մնացեք, բայց իրականում պետությունը ներառական երեխուն տանում է սովորական դպրոց, այսինքն մեր դասարանում կար երեխա, որ առողջական խնդիրներ ուներ, մտավոր, բայց պետությունը չի ապահովում իր անվտանգությունը, որովհետև թե ուսուցիչներն են այդ երեխուն ծեծում, թե աշակերտներն են իր վրա ինքնահաստատվում, որովհետև թույլ է, ու պետությունը չի, չգիտեմ, իմ համար մի քիչ իր գործառույթը չի կատարում։ Շատ լուրջ խնդիր կա կրթության մեր երկրում, բացի դա նաև արդեն մի քիչ ավելի մեծ տարիքում, ավագ դպրոցում արդեն շատ եմ հանդիպում երեխեքի, ովքեր որ խաղում են, նստած են հավաքված ինչ-որ տղաներով, ID ինչ-որ մեկից գողացել են, չափահասի ու, չգիտեմ, գումար են լիցքավորում ու սկսում են խաղալ։ Խաղամոլությամբ են զբաղված ուսուցիչները, ուսուցիչները տեսնում են, դուրս եկեք դասարանից, ինչ ուզում եք արեք։ Ասենք կարա այդ երեխին դուրս գա դասարանից, աստված չանի, ընկնի մեքենայի տակ, դու ինչ պատասխան պետք է տաս այդ երեխու ծնողին։ Բայց ուսուցիչը տեսնում է ինչ են անում։ Ոնց չեմ տեսնում։ Հասկանում է ինչ են անում։ Փաֆեր, ծխախոտներ, այդ ամեն ինչը, վստահ եմ նաև թմրանյութեր կարան գտնեն դպրոցներում, զուտ շատ բան տենց ճիշտ չեմ համարում իմ կողմից խոսալ, որովհետև ես այն մարդը չեմ, ով պետք է տենց բաներ բարձրաձայնի, բայց իրականում… Ինչու ոչ, բայց… չգիտեմ… Դու ունես մեծ լսարան նույն քո տարեկիցների, քեզանից փոքրերի, հենց քո օրինակը, իմ համար շատ կարևոր է, որ դու համարձակություն ունես այդ մասին խոսելու։ Իրականում տեսեք, ուսուցիչները միևնույնն է ապրում են մենտալիտետով։ Իրանք իրանց համար, օրինակ իմ ընկերներից մեկը վերջերս ինձ հատուկ պատմեց, որ գիտեր, որ սենց թեմայի շուրջ հավաքվելու ենք, իր եղբոր դպրոցում 3 տղա զենք են տարել դասարան, ուսուցիչը տեսելա, չի միջամտել, պահի ծնողիդ կասեմ, ու հենց պետքա ասեր ծնողին, պահի ծնողիդ կասեմ, սենց ինչ-որ թեման փակելա, ու այդ 3 երեխաները հայտնվում են հիվանդանոցում։ Իմ ընկերոջ մայրը ուզում է բողոքի, որովհետև անհանգստանում է իր երեխայի անվտանգության համար։ Ուսուցիչները չէ փակեն, գնա, դպրոցի վրա խոսակցություն չկա, դպրոցի պատիվն է, բայց իրականում տենց են ասում, որովհետև նախև առաջ դպրոցի տակ լիքը թաքնված բաներ իրանք հաստատ ունեն, որ չեն ուզում բացահայտվի, նախև առաջ այդ
հետո, չգիտեմ, երևի արդեն վախենում են, որ իրանց անձը այդտեղ մարդիկ սկսեն իրանցից բողոքել ուսուցիչներից, ու տենց իրանք փակում են այդ թեմաները, բայց իրականում շատ-շատ խնդիրներ կա դպրոցում։ Հայկուհի, ձեզ այս սրությամբ հասել են հարցերը։ Տարբեր սրությամբ են հասնում, ուղղակի այդտեղ մի ես ինչպես եմ նայում այդ տեսանկյունից, դեպքեր կարող են լինել միշտ։ Ու երբեմն, որ օրինակ դպրոցում կանգնում են, ասում են, մեր դպրոցում բուլինգ չկա, ինձ համար խնդիր է, որովհետև չի կարող այսօրվա դպրոցում եւ ընդհանրապես դպրոցներում չլինի բուլինգ, որտեղ կհարաբերություններ կարող է լինել։ Այդտեղ կարևոր է կանխարգելման մեխանիզմները։ Ինչ կանխարգելման մեխանիզմներ կան կամ ինչ ընթացակարգեր կան, որ տվյալ նախ իրավիճակը չհասնի, որ բռնություն լինի, եւ երկրորդը, եթե իրավիճակ կա, ինչ ընթացակարգեր կան, որ այդ ամենը արագ վերացվի։ Դա մեկ հոգուց կախված չէ։ Դա համագործակցության արդյունք է լինելու, այսինքն նաև միջգերատեսչական, ու կարևոր է կոնկրետ ընթացակարգեր լինեն, որոնց հետևեն։ Բայց մի բան ասեմ, այստեղ, գիտեք, մի քանի խնդիրներ է քննարկվում։ Առաջինը բարեվարքության կանոններն են, օրինակ ուսուցիչների, հա, մենք չենք կարող տանել ամբողջ թեման, բայց բարևարքության կանոններն են, որը էլի կարող է բերել դասարանում ոչ ճիշտ հոգեբանական մթնոլորտի ձևավորմանը։ Երկրորդը, որ մենք բազմազանությունը չենք ընդունում, այսինքն չենք կարող ամարձականքել, ու իմիջիալես մեծամասնությամբ բռնության դեպքերը գալիս են այդ բազմազանությունը չընդունելուց։ Երեխայ է, մեկուսացված է, չունի պատկանելության զգացում դասարանում, ինքը գնաց արդեն, ինքը արդեն մեկուսացել է, իսկ մեկուսացումը եւս բռնություն է։ Եվ ինչն է ուզում նաեւ կարևորել, որ երբ որ մենք միշտ ստանդարտներով ենք աշխատում, հա, օրինակ ստանդարտներն են մեզ մոտ չափանիշ, երբ որ այդ ստանդարտները կոտրվում են, մենք սկսում ենք հենց հիմա ուսուցիչները դրա առջև են կանգնած, ստանդարտները կոտրված են, հիմա այսօրվա դպրոցում պիտի լինի բազմազանություն ու բազմազանության ընկալում, ու ինչպես նշեց Աշոտը, ներառականություն է դպրոցում, այսինքն բոլորը կարող են գալ ու ուսանել, ու բոլորը տարբեր են ու բազմազան են։ Իդեպ ըստ մի բան ասեմ, ներառական երեխա հասկացություն գոյություն չունի, մենք այստեղ նստածներս բոլորս ներառման կարիք ունենք։ Ես կասեի, եթե դուք նկատի ունեք կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխա կամ հաշմանդամություն ունեցող երեխա կարող է լինել, բայց ներառական են բոլորը, այսինքն միջավայրը պիտի ներառական լինի, ոչ թե մարդը։ Լավ, պատասխանատուն, որ աշակերտը իդեմս Աշոտի ձևակերպումը առնվազն ճիշտ իմանա, երբ անպատասխանատու է այդ հարցում, ով պիտի հարցին լուծում տա, կամ ինչպես պետք է մոտենալ, տեսեք, ինձ համար միշտ երկակի է, մենք չենք կարող դնել, ասել, որ ամբողջովին պարտականությունը ուսուցչինն է եւ նա չի կարողանում կատարել։ Շատ դեպքերում նրանք մասնագիտական ունեն հրաշալի մեծ բազա, բայց մարդկային որակները խամրեցնում են այդ ամբողջ գիտելիքը։ Միևնույն ժամանակ չենք կարող դասյարակության խնդիր ունեցող երեխաների մասին չխոսել, որոնք սմարթֆոնով գնում են դասի, հրահրում են ուսուցչին եւ նկարում կոնտենտ համացանցի համար։ Հետևանքն էլ քննարկումներն են, բուրըն արձագանքն է, եւ ի՞նչն է ինձ համար խնդիր։ Կողմերից եւ ոչ մեկը չի գալիս քննարկման, յուրաքանչյուր կողմը իր հերթին նախընտրում է ծածկադմփոց անել։ Սա մեր օրինակից եմ նաեւ ասում, այս թեման պատրաստելիս ահրելի քանակությամբ անանուն նամակներ էինք ստանում, որպեսզի բարձրաձայնեինք կոնկրետ դեպքերով, մանրամասներով, թե որ դպրոցում ինչ է տեղի ունենում, բայց ես որպես հաղորդավար չէի կարող նստել, սկսել, ընթերցել այդ նամակները ձեզ համար, կամ ում համար առհասարակ, ում են ուղված այդ նամակները բողոք։ Որն է տարբերակը, երբ որ որևէ կողմից որևէ մեկը քայլ առաջ չի անում, որ հասկանա խնդիրը, հետո դրան լուծում տալ։ Ըստ ձեզ, ես եմ հարցը ավելի սուր տեսնում, թե պարզապես ես իրերն եմ իրենց անուններով կոչում։ Դե այստեղ որպես տարբերակ միշտ հեշտա, չէ՞, բողոքել, դժգոհել, ասել, որ խնդիրը կա, բայց երբ որ հասնում է հարցը նրան, որ ի՞նչ անենք, որ լուծենք, նույն այդ մկների ժողովը, ինձ թվում է,
հանճարեղ աշխատությունը, ստեղծագործությունը, եւ մենք դարերում ենք արդեն ինչքա ժամանակ է, մենք այդ խնդրի առաջ ենք անում, այստեղ ինչ որ միտեղ նաեւ ազգային մտածելակերպը, ազգային մտածելը, մենտալիտետի առանձնահատկությունը, որ այո, երբ որ հարցը գնում է խնդրից, բոլորը առկա են, բոլորը բողոքում են, բայց երբ որ ասում ես, եկեք գնանք այդ հարցը լուծենք, տարական գիտեք, որտեղից որ օգտվում ես, դա լինի սպորտային ակումբ, եթե կա խնդիր, գնում ես, ասում ես, գիտեք ինչ կա, ջերմության խնդիրա եւ այլն, բոլորը բողոքում են, բայց հենց ասում եմ, ես օրինակ, ես գնում եմ եւ ներկայացնեմ խնդիրը, ով է ինձ միանում, ոչ մեկ չի միանում, բոլորի համար դա նորմալ է, դա այնպես որ ինչ որ մեր ազգային ինչ որ մենտալիտետի մեջ շատ արմատավորված խնդիրը, որը գալիս է երևի թե մեր պատմությունից այդ խորքային, որ ոչ մեկ դա ասես դիտարկվում է որպես հոգեբանորեն վատ արարք, ես ձեզ ասեմ, դա դիտարկվում է որպես բողոք, դա դիտարկվում է որ դու ինչ որ գործ տվող ես, որ դու բողոքող ես, բայց իրականում ցանկացած խնդրի վերացումը լինում է, երբ որ դա բարձրաձայնվում է կամ գնում ես գոնե ինչ որ մի ձև արճակատման, այդ կոնֆլիկտից խուսափումը, այդ որ դա վարքային մոդել է, սա էլ է, չէ, ինչ որ միտեղ կարանցակեն հարցեր, քննարկումներ, կարող է հետագայում առաջանա խնդիրներ, սա եւս խուսափողական վարքի դրսևորման ձևն է, եւ հենց եթե մենք դիտարկում ենք բուլինգը դպրոցներում, այ ինչու է դա այդքան զարգանում, դեպքեր են լինում երեխան գայս արդեն մի տարուց ավելա, ինքը բուլինգի մեջ է, բուլինգը սեռային տարբերություն ունի հայկական դպրոցներում, ոչ բուլինգի են ենթարկում եւ աղջիկները եւ տղաները, այո ես տեսել եմ աղջիկան, որ ապտակում են տղային ապտակում, որովհետեւ տպավորություն է, որ աղջիկների դեպքում դա շատ ավելի հոգեբանական բռնությունն է, տղաների դեպքում ֆիզիկական բռնությունն է, դե ինքը բուլինգը եւ ֆիզիկական է եւ վերբալ է լինում եւ փոխհարաբերությունների շփման, այսինքն անձին կարող են բացառեն խմբից, այդ թունավորումը ծաղրը գնա եւ այնպես անեն, որ մարդը ստիպված, անձը ստիպված, երեխան ստիպված մեկուսանա, առանձնանա խմբից, չընդունեն իրեն, դա շատ հաճախ լինում է նորեկների դեպքում, երբ որ երեխան փոխում է դպրոցը եւ այդ խնդիր կա ներգրավելու, ինտեգրվելու թիմ, եւ թիմը չի ընդունում իրեն, սա եւս բուլինգի ձև է, մյուսը կիբերբուլինգն է, ինտերնետային վիրավորական հաղորդագրություններ, սեռական բնույթի ֆոտոշոփեր են անում նկարները, տեղադրում են ինստագրամյան նոր էջեր են բացում, ակաունտներ են բացում, տեղադրում են կանալներ կան Telegram, որ այդտեղ են տեղադրում, եւ այստեղ էլ գիտեք, պետք է այս խնդիրը բարձրաձայնեն, հենց եթե ուսուցիչը ուշադիր է եւ նկատում է, որ օրինակ ինչ որ մի երեխա նեղված է դպրոց մտնում կամ դարձել է ավելի ագրեսիվ, ուրեմն սա պետք է առաջին հերթին ուսուցիչը նկատի, ես կարծում եմ, եւ փորձի ինչ որ մի կերպ դա միջամտի, որքան թողի որ իրանք իրար մեջ հրահրողը լինի, արդյոք ուսուցչի կողմից ընդունելի է ապտակը կամ ձեռք բարձացնելը, այն ինչ որ անընդհատ մենք տեսնում ենք համացանցում, այն որ նա կարող է ֆիզիկական բռնության ենթարկել աշակերտին, նաեւ նսեմացնելով պարզապես նրա անձը, ո՞ գիտեք, ես դա նույնիսկ իմ դպրոցական տարիներից եմ հիշում, երբ որ իմ դասարանում տղաներից մեկը 7-8-րդ դասարանն էր, որ ավելի մի փոքր անկարգանում են, այդքան էլ ենթարկվող չեն, կամ ուսուցումը մի քիչ ակադեմիական առաջադիմությունը մի քիչ թուլանում է, մենք ունեինք ուսուցչուհի, որ պարզապես կանգնում էր եւ ասում էր, այդպես էր փորձում նրան խրատեր եւ վերադարձներ դեպի դասարան հետ բերեր, ասում էր, գիտես, դու պոտենցիալ հանցագործի դեմքում ես, ասենք ես այն ժամանակ, այդ պատկասեք, դա արդեն բավական ժամանակ անց է, բայց իմ մեջ այդ տեղեկություն ունեք այդ հանցագործով, դե հանցագործի դեմքով մարդն ինչ դարձա, շատ նորմալ հասարակության անդամ է եւ որևէ հանցանք չի իրագործում, հնարավոր է որ այդ երեխան հետագայում օրինակ գիտնական դառնա կամ ինչ որ մի գյուտ անի, որ պարտանքի արժանի լինի ոչ թե վիրավորանքի, եւ զարմանում եմ այդ ուսուցիչը իրեն ոնց կզգա, երբ տեսնի իր աշակերտը պոտենցիալ հարցագործ, օրինակ դարձել է երաժիշտ կամ կոմպոզիտոր կամ գիտնական, տեսեք, առաջնագծում դուք եք ներկաներից ամենայն դեպս, չէ՞, ո՞նց պետք է դա անել, ո՞նց պետք է խուսափել դրանից, դուք ասում եք ուսուցիչը ինքեր պիտի դառնա հարգանքի արժանանա, ո՞նց է ստացվում, որ մյուս ուսուցիչները, ձեր կոլեգաները նույն այդ մտածելակերպին չեն կամ չեն կարողանում այդ բանաձևը աշխատացնել, գիտեք, ուսուցիչը պիտի անընդհատ ինքնակրթվի,
Բացի նրանից, որ նա պիտի մասնակցի անընդհատ վերապատրաստումների, տարբեր շրջանակներում եւ այլն, ուսուցիչը ինքը պիտի համահունչ քայլի ժամանակին։ Ես ինքս բավականին երկար տարիների փորձ ունեմ, բայց չեմ դադարում սովորել։ Ես սովորում եմ իմ աշակերտներից։ Ներկա առաջին դասարանի 6 տարեկան երեխայից ես շատ-շատ սովորելու բան ունեմ։ Ուսուցիչը պիտի անընդհատ կրթվի, անընդհատ դաստիարակվի եւ հասկանա, թե ինչ է ուզում երեխան։ Բավարարի երեխայի կարիքներն ու պահանջները, չեմ ասում վատ իմաստով, չէ որ այժմյան սերունդը շատ լավն է։ Ինչքան էլ ուզում են խոսեն ուսուցիչները, վայ, հիմիկվա սերունդը դենքցելու բան է, ոչ։ Հիմա մենք ունենք հրաշալի սերունդ։ Մեր ժամանակ էլ նույնը մեզ էին ասում։ Այո, բայց մենք ունենք հրաշալի սերունդ։ Չէ, այդպես է, ես։ Բայց հիմա մի քիչ ավելի շատ են ասում, գիտեք, ներկայիս սերունդի համար, բայց իրականում շատ հրաշք երեխաներ կան, ու իրանք ուղղակի երեխաներ, այո, պիտի իրենց ուղղակի հասկանալ, գնահատել, արժևորել։ Իրականների միջոցով հիմա ինֆորմացիան շատացել է։ Ու դպրոցներում չի խոսվում հենց բազմազանությունից, նման թեմաներից, մարդկանց ռասաներից, տեսակներից, ոճերից, մարդկանց բնավորություններից ու երբեմն ու երբեմն պատահում է, որ նոր սերնդի երեխան ռեալ կյանքում տեսնում է բաներ, որոնց մասին չի լսում տանը ու դպրոցում, այսինքն չեն ներկայացնում այդ մարդկանց տեսակները ու ավտոմատ իրանք կանգնում են նժարի մեջտեղում ու չեն հասկանում, դա ինչ է, ինչի է այս մարդու մազերը կապույտ, ինչի է այս տղան ականջողներով, չեն բացատրում, ուսուցիչը կարող ասի, նորմալ չի, որ այս տղան ականջողա դրել, իր անձնական կարծիքը հայտնի, բայց ինքը պետք է նեյտրալ լինի, որովհետև այդ կարաստի հոգեբանության վրա կարող է ինչ-որ մեկին դա դուր է գալիս, այդ մի քիչ այդ ներկայիս ինչ-որ թեմաների մասին պետք է խոսվի ամեն դեպքում, որ երեխեքը ամեն դեպքում այս շրջանում են ապրում, ոչ թե սովետական ինչ-որ բարքերով։ Ծնողներն ու աշակերտները շարունակում են մեղադրել ուսուցիչներին, ուսուցիչներն էլ շարունակում են հակադարձել աշակերտներին ու ծնողներին, արդյունքում տուժում է կրթությունը։ Կվերադառնանք տաղաբարքի ճանց։ Սեղմեք Ջոին Կոճակը եւ օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Առաջինը ինչին ուշադրություն ես դարձնում, նախ գալուց էստեղ, դա ճանապարհն է, տեղանքը կտրված, միևնույն ժամանակ մարդկությունից հեռու է, բայց բնության շատ մոտ։ Ինձ թվում է դուք դա հատուկ մտածված քայլ եք արել։ Միանշանակ ճիշտ եք նկատել, որովհետև երբ որ մենք արդեն մտածում էինք այս կազմակերպությունը բացելու համար, շատ-շատ էինք մտածում, ինչով կարող ենք տարբերել եւ ինչով կարող ենք ավելի օգտակար լինել յուրաքանչյուր անձին։ Յուրաքանչյուր անձ պրոբլեմ ունենալու դեպքում բոլորը միշտ ուզում են խուսափում են, ուզում են լինել մեկուսացված, ինֆորմացիայից կտրված, որպեսզի իրենք կարողանան իրենց խնդրի հետ հաշվի նստել եւ այդ խնդրի լուծումը ստանան։ Սա դրա համար մենք ընտրեցինք ըստեղ, որտեղ սա ավելի շատ մեծ հնարավորություն է տալիս յուրաքանչյուր անձին մեկուսացվելու եւ ավելի ակշններից կտրվելու համար։ Եվ միանշանակ հեռախոս մնացած այն ինչը որ կարող է ինֆորմացիա ստանալ իրանք դրսից, մենք դրանք ցույց չենք տալիս։ Ի վերջո նույնիսկ խնդիրներ չունեցող մարդու հակամ դժվարությունների առաջ կանգնած չլինելով, դու միշտ ունես բնությանը մոտիկ լինելու անհրաժեշտություն, ու ցանկացած մի քանի րոպեով նույնիսկ կտրվելը քեզ լիարժեք հետ է բերում մի թարմ նոր մտքերով կյանք։ Ես հասկանում եմ, թե ինչ է կատարվում մարդու հետ այս սարերի ներսում, բնությանը մոտ, ձիերի կողքին։ Շատ ճիշտ նկատեցիք, մենք ներքևում նաև ունենք կենթանիներ, որտեղ որ ձիերին տեսակ, ասենք մեր ակտիվիտիներից մեկն էլ դա է ընդգրկվում, որ ասենք հիվանդներին կարողանում ենք տանենք, իրանք կերակրեն եւ այլն, որպեսզի բնության կենթանիները եւ ամեն ինչը դրանք լրիվ առողջ ապրելակերպի մեջ ամտնեն, որտեղ դրանք դրա կարիքը բոլորը ունեն։
Գնահատականի համար մասնավոր պարապմունքների կանչող ուսուցիչներ, գնահատականի համար մասնավոր պարապմունքներով ուսուցիչներին լավ նայող ծնողներ եւ կրթվելուց բացի ամեն ինչով զբաղվող աշակերտներ։ Տպավորություն է, որ այսպիսին է իրավիճակը մեր դպրոցներում։ Սա բաց թեման է, մենք այսօր խոսում ենք դպրոցների մասին եւ այնտեղ տիրող իրավիճակի։ Մենք խոսեցինք խնդիրներից, ավելի ճիշտ խոսեցինք խնդիրների մի մասից, որովհետև անցած մի քանի տասնյակ րոպեները բավական չէ հաստատ այդ խնդիրները հիմնովին խոսելու, բայց այնուամենայնիվ չեմ կարող չանրադառնալ ձեզանից ամեն մեկի հետ, որոնք են այդ լուծման տարբերակները, որոնք պիտի կիրառվեն։ Ամեն մեկը ո՞նց է տեսնում դա։ Ինձ շատ դուր եկավ հոգեբանական, ամերիկյան հոգեբանական ասոցիացիայում ներկայացված տարբերակներից մեկը, բուլինգի դեմ պայքարի որպես, իրենք ներկայացնում են դպրոց նոր մուտք գործած աշակերտին եւ իր ծնողներին փաստաթուղթ, որտեղ որ ներկայացված է, թե կոնկրետ տվյալ դպրոցում, տվյալ դասարանում ինչ իրավունք ունի ան երեխան եւ ինչ իրավունք չունի։ Եվ դա հիմնականում ներառում էր բուլինգի այն կետերը, որ երեխան նախապես իրազեկված լինի, ինչ է իրենից ներկայացնում բուլինգը, միգուցե շատերը հենց բուլ անողները տեղյակ չեն, որ դա բուլինգ է եւ դա չի կարելի անել այդ ծաղրանքը իր դասընկերոջ հանդեպ, հա, եւ արդեն իսկ ինֆորմացված լինելով հետագայում արդեն դրանից ելնելով դիմում են այն երեխաները, ովքեր ենթարկվել են, եւ նրանք էլ ովքեր որ պետք է իրագործեն, ինչ որ մի ձև արդեն ինֆորմացված են նախապես, որ դա չանեն։ Սա որպես տեսեք, Միացյալ Նահանգների օրինակը շատ ծայրահեղ կարող է լինել։ Ես ծնող, որի երեխան մեծանում է Միացյալ Նահանգներում, տեսնում եմ նաեւ դրա բոլոր բացասական կողմերը, որտեղ երեխային տալիս են այն բոլոր իրավունքները, որ նա դեռ ի վիճակի չէ կայացնելու 11 տարեկանում կամ 10 տարեկանում սկսած ծեռափոխությունից, որ ծնողը չի կարող խառնվել դրա մեջ, երբ դպրոցը տեսնում է, իդեպ 3 օրվա ընթացքում կարող է այդ որոշումը դպրոցը կայացնել եւ սկսել հորմոնաթերապիա այդ երեխայի հետ կապված։ Սա այլ թեմա է, բայց միևնույն ժամանակ այնտեղի կրթությունն էլ իր առանձնահատկություններն ունի եւ Միացյալ Նահանգների բնակիչները, հատկապես Կալիֆոռնիայի, հիմա պայքարում են դրա դեմ։ Այս պարագայում ոչ թե միայն երեխաներին է դրվում, այլ նաեւ ծնողներին։ Ծնողներն էլ են իմանում այդ երևույթի մասին, իսկ ես որպես մասնագետ ես կարող եմ իմ տարբերակը, եթե ես առաջարկեմ, անպայման պետքա ծնողները երեխայի հետ խոսեն այդ երևույթի մասին։ Երեխան պետքա իմանա, որ ինքը դպրոցում որևէ մեկի կողմից, որևէ մեկը իրավունք չունի իրեն ծաղրանքի ենթարկել։ Դա մի միջավայր է, որտեղ որ ինքը իրավունք ունի կրթվելու, իր այդ ժամերը անցկացնելու եւ ոչ մեկ բարոյա հոգեբանական իրավունք չունի իրեն ծաղրելու։ Եվ ուսուցիչներն այստեղ նկատելով որոշ բաներ, անմիջապես պետքա միջամտեն, ոչ թե թողեն, որ իրենք իրենց մեջ, որտեղ ինչպես ես սկզբում նշեցի, մենք չենք կարող իմանալ, որ երեխայի հոգեկան մեխանիզմներն ինչպես են եւ ով ինչպես կկարողանա դա հաղթահարել, դա կարող է շատ բացասական ելքեր ունենա։ Եվ այստեղ պետք է համատեղ եւ ծնողները, եւ դպրոցի ադմինիստրատիվ հատվածը, ուսուցիչները, եւ թե անհրաժեշտ է նաեւ տնորենը եւս իր մասնակցությունը ունենա, եւ կան դեպքեր, որ ունեն, ես դա գիտեմ, եւ արդարության համար պետք է նշեմ, այո, իրենք մասնակցություն ունենում են, եւ հարկ եղած դեպքում ուղարկում են երեխային հոգեբանի մոտ։ Հայկուի, որն է ձեր տարբերակը լուծման կամ մոտեցումը առնվազն դեպի այդ լուծման ճանապարհին? Ովը շարմով զրուցակցիս այդ համաձայն է, որովհետև կարծում երբ չկան հստակ կանոններ, ընդհացակարգեր, ապա դժվար է դրանց հետևելը։ Եվ օրինակ դասարանում, որ ասում են, մի կանոն չկա, որ երբ ես տեսնում եմ ինչ-որ մեկը օրինակ ընկերոջս բռնության է ենթարկում, ես անպայման պետք է գնամ ու դիմեմ ուսուցչիս կամ հայտնեմ ծնողիս։ Այսինքն շատ կարևոր է կանոններ ունենալը, ու այդ կանոնները բոլորի համար նույնը լինի, բայց շատ բաներ կան, որ ես կուզեմ խոսել, ու այդ ամենը ոչ միայն պետք է խոսել ուսուցիչների հետ, այլ նաև սովորողների եւ ծնողների։ Բոլորը պետք է խոսեն նույն լեզվով, որպեսզի կարողանան նույն թեմայի շուրջ միասնական լինել մոտեցումը, այդ շատ կարևոր է։ Բոլորը նախ եւ առաջ պիտի սկսեն խոսել։
Այո։ Հետո արդեն գտնեն այն համընդհանուր լեզուն, որով պիտի շփվեն։ Հիմա բոլորը խոսում են, ամեն մեկը իր անկյունում, եւ այդ խոսակցությունները միայն բամբասանքի տեսքով է հասնում մյուս խմբին, բանակին։ Ուզելու համար շատ կներեք, այդ իրազեկվածությունը շատ կարեւոր է։ Երեխան պետք է իր տեսանկյունից իրազեկված լինի, որ նման տիպ երևույթներ կան, եւ ինքը իրավունք ունի բարձրաձայնել դրա մասին, եթե իր հանդեպ դա իրագործվում է։ Ծնողը եւս պետք է ինֆորմացված լինի, ուսուցիչներն էլ բնականաբար արդեն պետք է այդ ամեն ինչին տիրապետեն։ Ես ասեմ, երևի թե շուտով շատ փոփոխություններ են լինելու, այն առումով կապված, որ ընդերքնում ենք դրան, որ այդ փոփոխությունները լինեն, բայց մի բան ասեմ, իմ տեսլականը այսպեսին է, երբ որ մենք միայն խոսում ենք խնդիրներից ու անընդհատ խնդիրների մեջ ենք, ոնց որ տարածվում են խնդիրները, բայց շատ կարևոր է խոսել նաև լուծումներից, հաջողված փորձերից, որովհետև մենք նստած լսում ենք, լուծումն է մեզ համար կարևորը, այլ ոչ թե օրինակ խնդիրներից խոսելը։ Երբ որ ուսուցիչների հետ աշխատում եմ ես, բոլոր ուսուցիչները գալիս են, մտնում են հենց լսարան, սկսելով իրենց խնդիրներից խոսելուց։ Եվ սխալ է այն լսարանները հիմնականում, որ միայն խնդիրներից են խոսում։ Խնդիրները կարևոր են, խնդիրները պետք է բարձրաձայնվեն, բայց շատ կարևոր է նաև խոսել լուծումներից, հաջողված դեպքերից ու տարածել դրանք։ Ինձ թվում է հարգանքը նաև կամ մոտեցումը, դրական մոտեցումը կարաչանա նաև դրան։ Շնորհակալ եմ, Նարինե։ Ես կարծում եմ, որ համագործակցությունն է ճիշտ։ Նախ ուսուցիչը պետք է դիտարկում անի աշակերտներին, քանի որ ես տարական դասարանների դասվար եմ, ինձ մոտ փոքրիկ երեխաներն են։ Նախ ուսուցիչը պիտի հասկանա, ինչ է կատարվում դասարանում։ Երկրորդը, համագործակցի ծնողի հետ, որը շատ կարևոր է, եթե երեխան չի բարձրաձայնում, ուսուցիչը դրա մասին տեղյակ չի, ծնող այնքան նրբազգաց և նրբանկատ պիտի լինի, որ հասկանա իր երեխայի տրամադրության փոփոխությունները տանը։ Եվ համագործակցի ուսուցչի հետ ոչ միայն բարձրաձայնի, այլ նաև համագործակցի ուսուցչի հետ միասին պիտի լուծում գտնեն։ Եվ եթե լուծում չեն կարողանում գտնել, այո, պետք է եւ տնորինությունը, եւ ավելի բարձր ատյանները խառնվեն այդ գործում, չնայած չեմ կարծում, որ ուսուցիչը չկարողանա իրապես լուծում տալ։ Աշոտ, ի վերջո, մի ամբողջ աշակերտական բանակի դու ես այսօր ներկայացնում այստեղ։ Ոնց է տարբերակ դուք համեմատական օրինելի։ Արտերկրում օրինակ ծնողը անվճար, երբեմն պարտավորված էինք ես բոլոր ընտանիքի անդամներով ծնողները գնալ հոգեբանի մոտ, որովհետև իրականում այդ նույն ուսուցիչները, նույն երեխաները փոքր տարիքից մեծանում են, էլ իրանք նույն խնդիրներով, բոլորի պատմությունները նման են։ Ու ինձ թվում է իրականում պետքա Հայաստանում հոգեբան հասկացողությունը մի քիչ ավելի լրջացնել։ Օրինակ, ոնց են երեխաները ծնվում, պատվաստումներ են պարտադիր անցնում, նույն կերպով, օրինակ, պոլիկլինիկաներում լինեն հոգեբաններ, ովքեր որ կաշխատեն երեխայի ու ծնողի հետ, որ իրենց հասունացման շրջանը անցնի այդ ճիշտ, հա, ավելի սահուն լինի, որ այդ երեխաները, երբ որ արդեն մանկապարտեզ մտնեն, իրանք արդեն մի քիչ այդ իրանք մեջ չլինի ինքնահաստատվել, որովհետև ցանկացած վայր, մանկապարտեզ, հիմնական դպրոց, ավագ դպրոց, որ անիմաստ է, դրա մասին չխոսեցինք, այդ բոլոր տեղերում բոլորի ինքնահաստատվելով են մինչև վերջ շարունակում այդտեղ սովորել։ Դրա համար ինձ թվում է առաջինը պետքա պետությունը ուշադրություն դարձնի երեխաների ծնվելուն, այդ ընթացքին, ու դա էլ կարելի է կառավարել ոնց կորոնայի պատվաստումները, օրինակ, ասում էին, եթե չպատվաստվես, չես կարող աշխատել, չես կարող երկրից դուրս գալ։ Հիմնականում խնդիրներ շատ կան նպաստ ստացող ընտանիքներում, օրինակ, որ այդտեղ հիմնականում չեն աշխատում կանայք, որովհետև կինը չպետք է աշխատի, տենց ես այդ ասում եմ իմ աչքերով, որ տեսել եմ, իմ հարազատների, իմ հարևանների, ու ինձ թվում է իրանց առաջ էլ պետք է դրվի, որ եթե ուզում ես պետությունից օգնություն, քո թոշակը, քո նպաստ օրինակ, դու պետք է աշխատես հոգեբանի հետ, այսինքն այդ բանից չես կարող հրաժարվես։ Ու երբ որ, այսինքն ծնողը կարող է չհասկանա, գումարի համար անիմաստ ասի, հա, թող գա խոսի, բայց այդտեղ արդեն պետքա հոգեբանները վերահսկվեն, որ իրանք իրոք անհանգստացած լինեն, որովհետև առաջին անգամ, երբ որ ես անլուրջ էի հոգեբաններին վերաբերվում, նենց լավ հոգեբանի էի հանդիպել, որ միանգամից թե ինձ, թե իմ հարազատներին, որ ասում էին, ամոթ բան է դա, բոլորին գրավեցին ու բոլորս հիմա ինչ-որ տենց հոգեբանների են դիմում։ Այդտեղի համագործակցությունը հենց կարող է լինել շատ առողջ, հասարակ
չէ, որտեղ մոդելը կա արդեն միջազգային փորձը կա արդեն, երբ որ լինում են կրթական տեսանկյունից հոգեբանի հետ հանդիպումները, հենց նույն ուղղված աշխատանք ինքնագիտակցման հետ, ինքնագնահատականի հետ, էմոցիաների ճանաչման հետ, որովհետև եւ բուլինգի ենթարկված երեխան է ունի ինքնագնահատականի խնդիր, եւ բուլինգ անող երեխան ունի ինքնագնահատականի խնդիր։ Թե կանոններ առաջարկելով կանոններ կան դպրոցում, բայց ով ապահպանում, որ մի ուսուցիչը, որ մի աշխատեն այդ երեխաների եւ այդ ծնողների։ Ես ուզում եմ, որ այսօրվա այստեղից հնչած մտքերը որոշումներ կայացնողների համար ինչ որ առումով լսելի կլինեն։ Ինչքան էլ խոսենք, ինչքան էլ քննարկենք, պիտի երեթե յուրաքանչյուրս մեր տեղում գիտակցենք մեր անելիքի կարևորությունը։ Կարևոր չէ ով է հրահրողը, ով է իրագործողը, բռնությունը մնում է բռնություն, եւ հատկապես կրթական ոլորտում բռնությունը տեղ չի կարող ունենալ։ Մեզ համար չկան փակ թեմաներ, հերթական թեման կբացենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։ Շնորհակալ եմ։